Ողջունում եմ բոլորին։ Նախ ասեմ, որ շատ կարևոր թեմայի շուրջ ենք հավաքվել՝ ապահովագրություն։ Իրականում ուղղակի երազել կարելի էր, որ Հայաստանի Հանրապետությունում նման բան կարող է լինել։ Մենք գնում ենք եվրոպական շատ երկրներ ու մտածում ենք՝ մի օր կլինի Հայաստանում նման մի բան։ Ու նպատակը, եկեք հասկանանք, որն է այս ապահովագրության, որպեսզի ժողովրդին ավելի լաւ լինի, չէ՞, հասանելի լինի բժշկությունը։ Ուզում եմ հասկանամ, բժշկին մենք ինչի ենք տարանջատում ժողովրդից, բժշկին էլ պետք է լաւ լինի։ Երբ որ նախագիծ է մշակվում, այդ կատարողների մասին պետք է մտածել առաջնային։ Իհարկե, այստեղ քննարկվեց, խոսվեց, որ ծրագիրը նոր է, X-եր շատ կլինեն։ Ես համաձայն եմ, շատ կլինեն դեռ X-եր, այդ մասին պետք է իհարկե բարձրաձայնենք, բայց ախր հասկանում եք, ի սկզբանե ամենաառաջնային հարցը բժիշկն էր։ Երբ որ դու լսում ես տարբեր հաղորդումներ, լսում ես առողջապահության նախարարի, խոսվում է ծրագրի բարեփոխումների մասին, լավ կողմերի մասին, ինչը մենք բոլորս էլ համաձայն ենք, բայց մի փոքրիկ տողով, որ իհարկե պետք է արվի բարեփոխումներ, պետք է վերանայվի բժիշկների աշխատավարձը, ու այս վերջերս նու մի երկու օր առաջ դիտեցի, որ բարեփոխումը այսպիսին էր, անեսթեզիոլոգների 5%-ը 8%, ինչ որ մեկի 30%-ը 35%, ու հասկանում ես, որ մարդիկ գուցե չեն գիտակցում խորությունը խնդրի։ Ես այստեղ ներկայացնում եմ շատ բժիշկներին, համախմբված կարծիք եմ ուզում հայտնեմ մեր կողմից։ Ի դեպ ասեմ, որ շատ բժիշկներ դեռ դռում են, որովհետև հունվարի աշխատավարձը շատ տեղեր չեն ստացել ու սպասում են ինչ-որ փոփոխությունների, հավատում են, որ անհնար այսպես շարունակվի, հաստատ մի բան կմտածեն։ Մի որոշ մասը լռում է, որովհետև մենք բժիշկներս սովոր ենք տասնյակ տարիներ ուղղակի լռենք, մտածելով, որ ոչինչ չի փոխվելու։ Ու տենց լռելով էլ, ճիշտն ասած, իրանք դուրս կգան ու չեն էլ աշխատի։ Լռում են, որովհետև շատ տեղեր տնօրեններ ուղղակի արգելում են բարձրաձայնել խնդիրները։ Իսկ որոշ մասը ուղղակի կաթվածար եղած է ու չի պատկերացնում, ինչ է կատարվում։ Ես նույնիսկ մի բժշկուհի հանդիպեցի, որ ասում էր, դե վատ չի, 3000, 6000 դրամ խորհրդատվության համար ոնց որ նորմալ է, մի քիչ շատ կնայենք, ու երբ որ բացատրում ես, չէ, այդ ուղղակի փոխանցվող գումարն է, քեզ շատ չնչին տոկոս է հասնում, 700 դրամ, այդ ուղղակի իրականում ծիծաղալի է։ Ու ափսոսում եմ անկեղծ, որովհետև ապահովագրությունը, եթե ճիշտ մշակվեր, շատ լավ կարող էր աշխատել։ Իսկ նման պարագայում չեմ կարծում, որ ինքը երկար կարող է տևել։ Ու ինչ եմ ուզում ասել խնդիրներից, հա, քանի որ ես բժիշկներին եմ ներկայացնում, նախ ասեմ, որ բժիշկ մասնագիտությունը իհարկե այդքան էլ գնահատված չի մեր Հայաստանի Հանրապետությունում, շատ ցավալի փաստ, բայց մենք երկար ժամանակ ենք տրամադրել մեծ գումարներ, վերապատրաստումներ, կրեդիտավորում, արտասահման վերապատրաստվել, այդ ամենը մինչ օրս Հայաստանի Հանրապետությունում եղել է բժշկի հաշվին, այսինքն մենք ենք մեր վրա աշխատել, ոչ մի կողքից, պետության կողմից օգուտ չի եղել, այսպես ասած, ու այդ ամենը, այդ դժվար ճանապարհը, որ անցնում ես, ու այսօր դու առնչվում ես մի խնդրի հետ, որ էլ ավելի վատ է, քան կար, որ մենք չենք էլ պատկերացնում, որ ավելի վատ կարա լինի։ Ուրեմն խնդիրները այստեղ արդեն նշվեց իմ կոլեգաներից, որ անհամապատասխանություն կա գների, այո կա, օրինակի համար ես վերցնեմ նեղ մասնագետի խորհրդատվությունը, որ Երևան քաղաքում դա իրականացվում էր 15-20 հազար դրամ, որոշ տեղեր 30 հազար դրամ, շրջաններ 5-10 հազար դրամ, այդտեղից մի որոշ տոկոս բժշկին էր հասնում, իսկ հիմա այս պահին ապահովագրությամբ փոխանցվում է խորհրդատվության համար 3000 դրամ և 6000 դրամ։ Ուզում եմ հասկանամ, որ թվին են մոտիկացրել, ոնց է դա հաշվարկվել։ Եթե մենք ուզում ենք որակով առողջություն, եկեք պատշաճ ձևի վերաբերվենք բժիշկներին։ Օրինակ բերեմ նաև ուրոլոգների պահով, որ օրինակ ինձ դիմել է ուրոլոգը, որը նույն վիրահատությունը, տուր վիրահատությունը Երևան քաղաքում արվում է մի կոդով, 418 հազար է փոխանցվում, իսկ նույն մասնագետը շրջանում է անում նույն վիրահատությունը, փոխանցվում է 218 հազար, եթե չեմ սխալվում։ 255։ Հա, 250,000, այսինքն բացի այն, որ գումարները ընդհանրապես իրականությանը չեն համապատասխանում, նաև կա կոդերի հետ կապված մեծ խնդիրներ։ Օրինակ, իմ պահով ասեմ, սոնոգրաֆիայի կոդը մեկ ընդհանուր կոդ է բոլոր ստանդարտ հետազոտությունների համար, իսկ դժվարամատչելի հետազոտությունների համար, օրինակ, ինչպիսին է հոդի սոնոգրաֆիան, անոթների սոնոգրաֆիան, էլաստագրաֆիան, փոշտի սոնոգրաֆիան, բոլոր դժվարամատչելի հետազոտությունների համար ներկա պահին, համենայն դեպս այդ կենտրոնը, որտեղ ես աշխատում եմ, ոչ մի կոդ բաց չի։ Բայց բնակչությունը զանգահարում է առողջապահության նախարարություն, ասում է, էս բաներն եմ ուզում, ծառայություններն եմ ուզում, որ գնամ սպասարկեն, հնարավոր է, հա, իհարկե, գնացեք։ Բուժառուն գալիս է, ու մենք կամ անվճար ենք անում, կամ ուրիշ կոդի տակ ենք անում, այսինքն դուք մեծ ծավալի հոսք եք ապահովում բնակչության, բայց դեռ կոդերը ձեր պատրաստ չեն։ Ու սա ոչ միայն իհարկե ինձ է վերաբերում, վերաբերում է բոլոր մասնագետներին, բոլորը ահազանգում է, որ կոդերը դեռ չկան։ Մյուս խնդիրը, որ կուզենայի բարձրաձայնել իհարկե, Արմեդ ծրագրի մասին։ Մենք գիտենք, որ Արմեդ ծրագիրը շատ վատ է աշխատում, հիմա ավելի գեր ծանրաբեռնված է եւ դժվարությամբ է բժիշկը կարողանում եւ սպասարկել բուժառուին եւ զբաղվել, մուտք անել Արմեդով։ Շատ հաճախ ինձ ասում են, որ մենք գնում ենք տանից, մի քանի ժամ տրամադրում ենք այդ Արմեդի ծրագրին։ Ինքը իր պրիմիտիվության մեջ շատ նյուանսներ ունի, որ օրինակի համար բժիշկը գրում է 10 դեղորայք, հա, բուժման համար, առանձին հատ-հատ ինչ-որ ծածկույթներ եւ այլն, ինչը կարելի էր շատ ավելի լավ 1-2 կլիկով սահմանափակվել։ Այսինքն Արմեդ ծրագիրը ինքնին շատ մեծ թերություններ ունի ու պետք է դրա համար ուշադրություն դարձնել իհարկե։ Մյուսը, որ կուզեի ասել, ժամանակահատվածը, օրինակ ես լսեցի, որ առողջապահության նախարարությունը ասում է, որ իհարկե քանակն է ուղղակի շատանում, ու ոչ մի բան ուրիշ չի փոխվում, կողքից էլ տեսակետներ կան, որ նույն գումարը ստանալու համար ուղղակի մի քիչ ավել պացիենտ պետք է նայես, դա բնավ այդպես չէ, հատկապես մասնավոր կենտրոններում, որ մենք ունենք ֆիքսված ժամանակահատված, կես ժամը մեկ ես սպասարկում եմ բուժառու, իմ ժամը ավարտվում է, գնում եմ տուն, այսինքն մինչև ապահովագրությունը ես օրեկան նայում էի 10-12 պացիենտ, միջինը, հիմա էլ եմ այդքան նայելու, այսինքն միակ բանը, որ փոխվելու է, գումարը, որ տասնապատիկ քիչ եմ ես ստանալու, քանակի հաշվին դա չի լինելու, ու ինձ թվում է դա շատ վատ մտածելակերպ է, որ մենք մտածենք քանակով ինչ որ պետք է հարց լուծվի, եկեք որակի մասին, հա, մտածենք։ Այն պետական հիմնարկությունները, որ բժիշկները աշխատում են, ինձ ասում են 20-30 բուժառու ենք սպասարկում, ընտանեկան բժիշկներն ասում են 50-60 բուժառու օրեկան։ Դուք ո՞նց եք կարծում, նման պարագայում ինչ ակնկալիք դուք ունեք ընդհանրապես բժշկից։ Ասեմ ավելի, որ օրինակ սոնոգրաֆիան եվրոպական երկրներում օրվա ընթացքում 10-ից ավել չի կարելի սպասարկել։ Հաշվի առնելով բժշկի հոգնածությունը, աչքերի խաբկանքը, որ կարող է ինչ-որ մի բան բաց թողի։ Եթե ինչ-որ մի բան ենք ուզում անել, լավ միտք ունենք, հա, եկեք այնպես անենք, որ բոլորի համար լավ լինի, որովհետև եթե բժիշկը դժգոհ է, բժիշկը հոգնում է, բժիշկը չի կարող նման կերպ աշխատել, թողնում է, հեռանում է կամ անորակ է սպասարկում, մենք հաստատ չենք ունենա գոհունակ բուժառու, գոհունակ ժողովուրդ, ինչի նպատակն էր հենց այս ամենի ապահովագրության, դա էր, որ թեթևանա ավելի մեր ժողովրդի վիճակը, բայց ցավոք դա այդպես չէ։ Երևի թե այսքանը։ Հարցեր ունենք բանախոսին, խնդրեմ։ Ճիշտ ասած, մի մի հարցազրույցի ժամանակ իմ համար էլի նորություն էր, կուզեի ձեզ հարցնել որպես բժիշկ, ասում եք, որ նախկինում, երբ որ ուղեգրում են որևէ մեկին մեկ այլ մասնագետի մոտ, 2000 դրամ փոխհատուցում է տրամադրվում։ Ճիշտ ասած, չհասկացա, որ բժշկին ուղեգրողին, թե մոտ ուղեգրել են, ու ասաց, որ հիմա այդ հարցը բաց է մնացել այդ ուղեգրման դեպքում, ոնց է այդ հատուցումը իրականացվում պոլիկլինիկայի բժիշկների կողմից։ Ուզում եմ իմանալ, ծանոթ եք այդպիսի խնդրի։ Ճիշտ ասած, երբ որ մենք սպասարկում ենք պոլիկլինիկաների բուժառուներին, պետական հիմնարկություններում բժիշկները ունեն ֆիքսված գումար դրա համար։ Իսկ մասնավոր կենտրոնները արդեն ըստ պայմանագրի որոշակի գումար ունեն բուժառուի հետ կապված։ Ճիշտ ասած, տեղյակ չեմ ինչ 2000-ի մասին է խոսվում, բայց մենք չունենք ֆիքսված գումար, իսկ պետական հիմնարկություններում կա։ Չէ։ Ուղեգրման չէ, ուղղորդում է, օրինակ, ընտանեկան բժիշկը նեղ մասնագետի ուղղորդում է։ Մենք այստեղ եթե չունենք ֆիքսված գումար, առանձին հավելավճար ստանում է բժիշկը դրա համար։